թանկացում, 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 մինչև որտեղ պետք է հասնի այսպես, ես չեմ հասկանում։ Ժողովուրդը ի վիճակի չեն ապրելու։ Թոշակ ինչ է, 50,000 թոշակ եմ ստանում, 60 տարի էլ աշխատել եմ։ Դա փող է, դրանով կարաս ապրես։ Ո՞վ է բարձրացրել, բա ո՞ւր է։ Բա վերխուշկան թողում ա, որ բարձրանա։ Իրանք հազիվ իրանց ա հերիքում։ Բա դե ոչ մեկ ով ա ուշադրություն դարձնում, ով։ Միայն, ասենք, համայնքապետն ա, քաղաքապետն ա, որ, ասենք, ուշադրություն ա դարձնում։ Թե չէ վերևից էլ պետք է իրան պատերժ կանեն, որ ինքն էլ կարողանա վերջը։ Գործ չկա, բան չկա, ժողովուրդը անգործ են։ Մի երկու հատ այգի ա, այն էլ բերքի հույսի են ժողովուրդը։ Էս տարի էլ բերքը սկի, են չի, ինչ եմ անում։ Դե բերք էլ լինի, որ կարողանաս ծախես ինչ որ մի հոգսի, մի ցավի, մի դարդի տաս։ Լավ չի վիճակը, չգիտեմ։ Միջանցքը, մենք դեմ ենք միջանցքին։ Մենք չենք ուզում միջանցք։ Միջանցքին ընդհանրապես դեմ ենք։ Միջանցքի վերջը հարսանիք ա դառնալու։ Վտանգներ շատ ա լինելու, էլի ես չգիտեմ, բայց դե ամեն դեպքում վտանգը կա։ Հերա տեսնում ենք էլի ամեն օր ինչեր ա խոսում, ինչ ա, ագրեսիվ մարդ ա դա, դրանից նա ոչ մի պետությանը, ասենք, չի ենթարկում, չի լսում։ Այդքան ասում են, չէ, նա խոսք ա տալիս մի ուրիշ բան, բայց գնում ա մի ուրիշ բան անում։ Նորից հետևից սկսում, ասենք, պատերազմ, կռիվ, ես ինչ եմ անում։ Ասում ամբողջ Հայաստանը իմն է, որտե՞ղ է քոնը, ոնց կարող է Հայաստանը քոնը լինի։ Դու հալա չկայր Հայաստանը կար, Հայաստանը գոյության մեջ կար։ Դու պատմությունը իմանում ես, քարտեզին հələ մի հատ նայ տես ինչ ա։ Հո քո ասելով չի, գնում են իրանք իրանց մեջ քարտեզ են գծում, բերում։ Ո՞ւմ հետ։ Այ ես գնամ իմ թշնամու հետ բարեկամություն անեմ, ոնց կարաս։ Մեր ժողովրդին ենք մորթել են, մեր հղի կնոջը մորթել են, թուրի բերան են տվել, որ դա աշկը տեսել ա։ Հիմա կարաս դրա հետ համեմատ, դու կարաս։ Ես չեմ կարա, ոնց կարաս դու դրա հետ։ Դա հենա մեր ուղեղների մեջ, հենա մեր, մենք չենք կարա, չէ, հնարավոր չի, ցավը տալը։ Չի լինի դա։ Ոնց կարաս դու։ Դու թշնամու հետ գնաս ախպերություն անես, ընկերություն անես, ոնց կլինի դա։ Դառնում է, որ ասենք, դու ինձ չոր ասես, ես քեզ ասեմ, ցավը տանեմ, ջան, այտենց է դառնում փաստորեն։ Բայց դրա պատասխանն էլ պետք է տաս, չէ, չորի պատասխանը պետք է տաս։ Ոչինչ, դրա ժամանակն էլ կգա։ Մեր հայ ազգը այդքան կորած ազգ չի։ Պրոստը չեմ անում, չգիտեմ։ Պետք է որ վերջը լավ լինի։ Լավ մնացեք։